Խնդրեմ, պարոն Քերոբյան։ Ես կուզենայի մի քանի բառ թաղամասային մոտեցման վերաբերյալ ասեի, մենք սրա վերաբերյալ Երևան քաղաքի և քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերների հետ վաղուց աշխատում ենք։ Կարևորը թաղամասային մոտեցման մեջ այն է, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, որ մենք ձևավորում ենք պատշաճ քաղաքային միջավայր ամբողջությամբ, այսինքն մենք ոչ թե թողնում ենք թաղամասը իրարից անջատված, այլ հենց պատշաճ միջավայր ենք ստեղծում, որը դարձնում է քաղաքացիների կյանքը այդ միջավայրում ավելի լավը, ու կարող է պատահի այնպես, որ ասենք թաղամասում շատ վթարային շենքեր լինեն, բայց ինեն նաև ոչ վթարային շենքեր, բայց ամբողջական միջավայր ձևավորելիս, ասենք ամբողջ թաղամասը քանդվի, զրոյից կառուցվի, ու այդտեղ ասենք նաև նորմալ շենքեր կարող է քանդվեն և զրոյից սարքվեն։ Դրա վերաբերյալ արդեն ոնց որ մի պիլոտային նախագիծ սկսել են քննարկել, նաև ուզում էի անդրադառնալ, որ այստեղ հարկային հարցեր ունենք լուծելու և դրա վերաբերյալ էլ ֆինանսային նախարարության և մյուս գործընկերների հետ աշխատում ենք, այսպես կոչված անշարժ գույքի թրեյդինի գաղափարը, որ մարդիկ իրենց հին գույքը տան և նոր գույք ստանան և կառուցապատողը այդտեղ հարկային խնդիրներ չունենա և մարդիկ չունենա խնդիրներ, այսինքն այդ գործողությունը կարողանա, այսպես ասենք, հնարավորինս քիչ ծանրաբեռնվածություն առաջացնել հարկային, նաև քննարկում էր, որ այսպիսի խոշոր ծրագրերի համար պետք է այնուամենայնիվ հիպոթեքային վարկերի սուբսիդավորման մեխանիզմը թողնենք, որպեսզի գրավչությունը մնա։ Այդ մի րոպե, եկեք տենց ձեռի հետ թեմաներ չբարձրացնենք, ոչ, որոշում են կայացրել, որոշում պետք է ուզում են թող արագան են, ժամկետա դրված, այդ ժամկետի մեջ թող այդ շենքերը կառուցեն և հարցերը լուծեն։ Մենք այլ ռազմավարությամբ ենք գնում առաջ, եթե դուք այդ թեման շեշտեցիք, մենք ի սկզբանե, երբ որ քննարկում ենք 2019 թվականից, մենք գիտենք, որ օրինակ Երևան քաղաքում ամենաշատ վթարային շենքերը կան Աջափնյակ վարչական շրջանում։ Եվ մենք գիտենք, որ այդ 5 հարկանի, 4 հարկանի Խրուշովկա կոչված շենքերը վաղթերուշ պետք է մանավանդ, հենց վթարայինների մի հիմնական մասը հենց այդպիսի շենքերից են, և մենք մեր մոտ հարցեր առաջանում, որպես մենք ներդրումային հետաքրություն ունենանք, չենք կարող ասել 5 հարկանի, 4 հարկանի շենքեր մանանում, վերցնում, հենց 4 հարկան էլ պետք է կառուցես, պետք է բնականաբար ավելի բարձր շենքեր կառուցվեն, բայց այստեղից հարց ածակում, բայց այդքան բնակության թվի փոփոխությունը, բա տրանսպորտային հարցերը ոնց են լուծելու։ Այդտեղ էր, որ մենք շատ կարևոր համարեցինք, որպեսզի Աջափնյակ մետրոյի կայարանի նախագիծը իրականացվի, որովհետև մենակ հոշենք սարքելով չի, մենք կարող ենք շենքերը կառուցել, մարդիկ գան շատ ուրախ տեղավորվեն, հետո շաբաթներ մնան խցանումների մեջ, այսինքն տեղաշարժի հնարավորությունը սահմանափակեն։ Ես նկատի ունեմ, այս շատ կարևոր է հենց ռազմավարական պլանավորման առումով, որ մենք այս բոլոր կոմպոնենտները հաշվի առնենք, և այս ծրագրին զուգահեռ պետք է Աջափնյակ կայարանի շինարարությունը մեր պլանավորվածի ձևով տեղի ունենա։ Ինչ վերաբերվում է ձեր նշածին, պարոն Քերոբյան, էլի ասում եմ, մենք կայացրել ենք որոշում, և մենք չպետի որոշում ենք կայացրել, արդեն հայտարարում ենք, որ այդ որոշումը պետք է փոխենք, ոչ, չենք փոխելու այդ որոշումը, թող ներդրողները ավելի ակտիվ լինեն, ավելի արագ աշխատեն, ավելի արդյունավետ աշխատեն, որովհետև ռազմավարական պլանը ըստ էության մենք ունենք, չմոռանանք, որ մարզերում էլ մենք վթարային շենքերի պրոբլեմներ ունենք, այնտեղ էլ պետք է, որ այդ որոշումները անընդհատ փոխենք, այդ մարզային վթարային շենքերով ոչ մեկ չի հետաքրքրվելու, հետևաբար պետք է առաջնորդվենք այս տրամաբանությամբ, և խնդրում եմ առանց նախնական քննարկումների այդպիսի բաների մասին ընդհանրապես չհայտարարել, որովհետև դա սպասումներ է առաջացնում, և ես ասում եմ, որ ոչ, այդ որոշումը չի կայացվելու, բոլորը թող ես գլխից իմանան։ Համեցիք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում երկրորդ փուլով, երբ որ մենք ամենասուր հարցը կլուծենք, 4 կարգի վթարայինների հարցը, արդեն միասին երկրորդ փուլով հիմիկվանից սկսած կարելի ասել, այդ փուլը մենք սկսել ենք քննարկման թաղամասային տրամաբանությամբ, թե ինչ գործիք հակազմ կօգտագործենք, սա արդեն կվերաբերի երրորդ կարգի վթարայիններին, որովհետև վաղ թե ուշ այդ երրորդ կարգի վթարայինները նույնպես դառնալու են 4 կարգի վթարային, և իրականում որպեսի կոմպլեքս լուծում տանք,
մեզ պետքա թաղամասային տրամաբանության լուծումները եւ այն օրենքը, որ ընդունվել է ազգային ժողովում, եւ հետագա կառավարության որոշումները, որոնք որ կընդունվեն կառավարության կողմից, մեծապես օգնելու են այդ մեծ պրոցեսը ավելի համակարգված իրականացնել, եւ շատ լավ է, որ նշեցիք Աջափնյակի մետրոյի հարցը, որովհետեւ իրականում մի փոքր արդեն հումորային է դարձել, որովհետեւ դեռևս ինձ մոտ մարդիկ գալիս են ու հարցնում են, արդյոք այդ Աջափնյակի մետրոն կառուցելու եք։ Ուզում եմ ևս մեկ անգամ նշել, որ նախագծման աշխատանքները այս փուլում ընթանում են, մենք առաջին փուլի նախագծման փաթեթը ստացել ենք, հաջորդ տարի ամբողջ նախագիծը ունենալու ենք, եւ ուղղակի այսօր իրար հետ վերահաստատենք, որ կառուցելու ենք Աջափնյակի մետրոն, պարոն վարչապետ։ Այո, իհարկե, եւ եկեք չմոռանանք, իմիջայլոց, որ մենք տեսեք, այս տարի մենք խոսում ենք, որ կարող է 14% տնտեսական աճ ունենանք, դուք էկոնոմիկայի նախարարությունը նույնիսկ անխատեսում է ավելի բարձր տոկոս տնտեսական աճ, այդ շատ լավ է, բայց մյուս տարի էլ 7% տնտեսական աճ պետք է ապահովենք, նման հայտարարություններով հաստատ չենք ապահովի 7% տնտեսական աճ, հիմա ես ցույց եմ տալիս 7% տնտեսական աճը մյուս տարի ապահովելու տեղը, գնացեք այս ծրագիրը, դարձրեք թաղամասային մեծ մասշտաբի ծրագիր, թող ներդրողներն էլ կան ներդնելու, ես գլխից ասում եմ, որ եթե հույս եք տալիս, որ այդ եկամտային հարկի համակարգը, որ ընդունել են 25 թվականից հետո մենք բան ենք անելու, երկարացնելու ենք, ոչ, չենք երկարացնելու, ուղիղ եմ ասում, չենք երկարացնելու, ինչ անում եք, մինչև 25 թվարեք, կառուցեք, գնեք, ձեռք բերեք, օտարեք, զարգացրեք և Աջափնյակ վարչական շրջանի վթարային շենքերի հարցերն էլ լուծեք, ժամանակ մենք չենք տալիս այդքան, խնդրեմ պարոն Փամբուխչյան, եւ մանավանդ ձեր տեսակետից է շատ մեծ պրոբլեմա, չէ, իրոք եմ ասում, հիմա հաջորդ պահին բանը աստված չանի, նոր սուրմալուներ, նոր չգիտեմ ինչ, հետո հարցը ինչ արներ, բա կառավարությունը ինչ էր անում, բա կառավարությունը ուր էր նայում, կառավարությունը երբ որ գնում է հարց լուծի, ասում են, բայց մարդիկ 2 կոպեկ են աշխատում, ստեղ լավ ոչինչ չէ, միա տես սալյուտ են վաճառում, թող այդ սալյուտը վաճառեն, ընդհանրապես ասում եմ, այդ հարցերում մենք կոմպրոմիսներ պետքա չունենանք, նաև տեսչական մարմինները պետքա իմանան, ես ուզում եմ, որ չենք հայտարարել այդ մասին, բայց նաև ուզում եմ ասեմ, որ եւ տեսչական մարմինները համակարգող գրասենյակի ղեկավարի եւ տեսչական մարմնի ղեկավարի պաշտոնանկությունը կապված է Սուրմալուի դեպքերի հետ, երբ որ իմ տված ուղիղ կոնկրետ հանձնարարականը չի կատարվել, երբ որ ես ասել եմ գնացեք եւ կանխեք բանի Լիբանանի պայթյունից հետո, Բեյրութի պայթյունից հետո, հստակ հանձնարարական եմ տվել, ասել եմ գույքագրեք եւ բացառեք որևէ հնարավորություն, որ Հայաստանում նման բան կկրկնվի, այդ հանձնարարականից ուղիղ 2 տարի հետո տեղի ունենում Սուրմալուի պայթյունը, մենք ընդհանրապես պետք է նաեւ ես էլ արձանագրենք, որ անհատական պատասխանատվությունը շատ կարևոր բան է, վարչապետի կողմից տրված հանձնարարությունը, մեկ ես չպտի հիշեմ շաբաթը, մեկ զանգեմ, ասեմ, հիշում եք ձեզ ինչ հանձնարարական եմ տվել, երբ որ եկավ այդ հանձնարարականը չկատարված լինելու փաստը արձանագրվեց, պետք է ամենայն հարգանքով, առանց որևէ բանի, բոլորի նկատմամբ շատ մեծ հարգանք ունեմ եւ բնականաբար այդպես է պետք է լինի, այլ կերպ չի կարող լինի, բայց հնչեց, էլ եմ ասում, ասենք 3 հարց ու պատասխանի ժամանակ, նույնիսկ իմ ելույթում, եթե ես ասում եմ պետք է այսպես լինի, երեք օրինակ պարոն Ղուլարյան, ասել եմ աշխատակազմի ղեկավարին, նորից այդ հանձնարարությունը հիշեցնի, երեք ես ազգային ժողովի ամբյոնից ասել եմ, որ մեր նախագծման կուլտուրան, հատկապես հանրային նշանակության շենքերի պետք է փոխվի, նախագծումն են չի, որ մենք շենք ենք կարը, նախագծումն ենա, որ մենք պատվերը տալու պահին գիտենք պատի որ հատվածում ինչ նկարը կախած լինելու, եւ սա բովանդակուց այդ նկարը պետք է համապատասխան բովանդակությամբ զբաղող լիազոր մարմնի կողմից նկարագրված հաստատված լինի, թե չէ այսօր ինչ ա մտնում, ամեն անգամ ճիշտ ամենք այդքան գովում ենք, ուրախ ենք, այդ դպրոցներ են կառուցում եւ այլն, որտեղ մտնում ենք, մի պրոբլեմ երևում ա, որտեղ մտնում ենք դպրոց, նոր կառուցված դպրոց, մեկ էլ տեսնում ենք, ասենք ենթադրենք պատին պատի թերթեր ա, օրինակ կպցրած, շատ լավ է, բայց կարելի է նախագծել, որ պատի թերթի համար ստենդ պետք է լինի, որպեսզի պատերը չվնասվեն, կամ ենթադրենք, ասենք մեխերով կամ չգիտեմ ինչերով նկարներ կախած, ասենք պարզ ամեն անգամ մտնում ես, չես ուզում տրամադրությունը փչացնես, բայց այդ ամեն ինչ հետ կա, չէ թողում, դա մենակ մեխի հարց չի, դա կուլտուրայի հարց է, դա պետության, պետականության, բովանդակության հարց է,
Եվ ես ակնկալում, ես հասկանում եմ, որ մենք չենք կարող հենց վաղը դա անել։ Բայց ես պետք է տեսնեմ, որ X պահից վերջ արդեն եք գալիս եք ասում, ահա, ենթադրենք դա 6 ամիս հետո է, թե երբ է, մենք ունենք առաջին նախագիծը, որտեղ գիտենք, թե ծորակի մակնիշը ինչպեսին պետք է լինի։ Որպեսզի մենք համոզված լինենք մեր պետական ներդրումը ինչքանով արդյունավետ, որովհետև դա հետագա սպասարկման վրա փող ծախսել չծախսելու հարց է, եւ այլն եւ այդպես շարունակ, բայց հիմա այդ ուղությամբ չեմ ասում։ Ես նկատի ունեմ, երբ որ կառավարության նիստում ընդհանրապես վարչապետի կողմից կառավարության կողմից հնչում են ուղերձներ, պարտադիր չէ որ գնանք մի հատ էլ հետևից ձևակերպենք հանձնարարական ժամկետի կատարումը այսքան։ Պետք է այդ ամեն ինչի գիտություն ընդունվի եւ իրականություն դառնա։ Շատ լավ։ Հա, համեցեք, հա, ձեզ պետք է ձայն տայի։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ շատ կարևոր նախագիծը եւ այս նախագիծը իրականացման Պարագայում մենք պետք է հաշվի առնենք, որ մենք ունենք բազմաթիվ բազմաբնակարան շենքեր, որոնք որ գտնվում են սեյսմիկ ռիսկի գոտում, չնայած չլինելով վթարային, սակայն խորհրդային միության տարիներին սեյսմիկ ռիսկը հաշվարկվել է Երևանում 6-ից 7 բալ, բայց հիմա ստանդարտները փոխվել են, որ պետք է պարտադիր 9-ը լինի, եւ ես կարծում եմ, որ բնակիչները ոչ թե պետք է դիմադրեն, այլ իրենք պետք է լինեն նախաձեռնող նման շենքերի քանդման եւ ինքնակամ իրենք դիմեն քաղաքապետարան եւ կառավարություն, որպեսզի լուծվի այդ շենքերի հարցը, եւ այո, ինչպես նշեց պարոն Ավինյանը, այսօրվա երրորդ կարգի վթարային շենքերը վաղը դա նա 4 եւ այն շենքերը, որոնք որ վթարային չեն, սակայն հաշվարկված են 6-ից 7 բալի հետ կապված, իրենք մի օր նույնպես դառնալու են 3-րդ կամ 4-րդ կարգի վթարայիններ, այնպես որ այս նախագիծը կարող է շատ մեծ ստարտ առաջացնել եւ էապես փոխել Երևանի բազմաբնակարանային այդ ֆոնդի շենքերի բովանդակությունը եւ նաեւ սեյսմիկ ռիսկը նվազեցնել հնարավորինս հասցնել զրոյի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, բայց ես էլ այդ ձևակերպումը թույլ տվեցի, բայց եկեք ինքներս մեզ ուղենք, որովհետեւ այս նախագիծը ոչ թե որևէ շենք քանդելու մասին է, այլ այս նախագիծը իրականում շենք եւ շենքեր կառուցելու մասին է, որտեվ ես էլ շատ կարևոր նրբություն, որը մենք պետք է արձանագրենք։ Հարցը դրվում է քվե համեցեք պարոն Ավինյան։